Չէ, չէ, լավ, այդ մեկը չէ լավ, ապեր։ Այդ մեկը արդեն դու այսքան բանը սա չոտկի ճիշտ ասիր։ Այդ մեկը ոնց որ Հայաստանում ամենամեծ ցույցերը ոչ թե անում են կառավարության դիմաց, այլ ամենամեծ ցույցերը անում է կառավարությունը։ Ասենք օրինակ դատարանները շրջափակելու ցույց Հայաստանում բացի կառավարությունից, բացի վարչապետից ուրիշ ով կարող անի։ Ոչ մեկ չի կարող անի, որովհետև հավաքների ազատության մասին օրենքում գրած ասում է դատարանների դիմաց ցույցեր չեն կարող լինել։ Ինչպիսի հավաքներ է որ լինեն, պիտի դատարանների մուտքը ազատ լինի, անխոչընդոտ, դրանք իրար մենակ մի դեպքում է պետք է լինեմ, երբ որ այդ ցույցը կազմակերպում է վարչապետը։ Իսկ երբ որ կառավարության շենքի դիմաց են ցույցեր կազմակերպում, ազգային ժողովի շեն, այդ ժամանակ, ասենք կառավարության շենքից, Պետրոս, նույն շենքից լուսաձայնային նռնակը ոչ թե օդ են կրակում, որ մարդիկ ձայնից բան, այլ կրակում են մարդկանց վրա։ Կանգնած են, մեկը դեղ գալի գնում է վրա, ոտերի տակ, դեղ, դեղ։